Ազգային ժողովն այսօր արտահերթ նիստ է գումարել օրակարգում տեղական ինքնակառավարման մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագծի քննարկումն է։ Մինչ նախագծին անցնելը падգամավորները հանդես եկան կարճ ելույթներով։ Падգամավոր Լուսինե Բադալյանը հարցեր ուղեց ընդդիմությանը։ Դուք 1 տարի 8 ամիս անընդհատ բոլոր հնարավոր հարթակներից եւ ամբյոններից մեդիա բոլոր հարթակներում անընդհատ Նիկոլ Փաշինյանին մեղադրում եք պատերազմի համար։ Դրանով ինչ եք ուզում ասել։ Աշխարհին ուզում եք ասել, որ Ադրբեջանը բացարձակապես մեղք չունի պատերազմ ցանցազերծելու համար եւ պատերազմի միակ մեղավորը Նիկոլ Փաշինյանն է։ Որն է դրա նպատակը։ Խնդրում եմ հստակ պատասխանել այս հարցին։ Արդյոք նպատակը այն է, որ վաղը հնարավորության պայմաններում ասելու եք, որ մենք ձեզ արդարացրեցինք, խնդրում եմ Շուշին ու Հադրութը հետ տվեք։ Չգիտեմ։ Պատասխան չունեմ, հետևաբար խնդրում եմ պատասխանել այս հարցին։ Ինչպես են լինելու հարևանների հետ ձեր հարաբերությունները, բանակցելու եք արդյոք թե ոչ, եթե այո, ապա ինչպես, ինչ ֆորմատով, եթե ոչ, ապա ինչ է լինելու դրանից հետո։ Հարց երրորդ, ով է ձեր վարչապետի թեկնածու։ Ինչ ասում մեր ընդդիմությունը այսօր, որ մոլորեցնում է մեր քաղաքացիներին, որ դուրս եկեք փողոց, որպեսզի թուրքը չգա մեր երկիր։ Հիշեցի դրագողական տարիներիցս մի հոդված, որը հրապարակվել է հենց իմ կայքում, որը որ աշխատել եմ։ Խնդրում եմ ուշադիր եղեք այս խոսքերի հեղինակը ով է։ Խոսքը գնում է դպրոցի բացման ժամանակ, մի պաշտոնյա բարձրաստիճան այդ ժամանակ արել է հետևյալ արտահայտությունը։ Ես անկեղծորեն ցանկանում եմ, որ այս դպրոցում սովորեն նաև ադրբեջանցի երեխաներ։ Ես վստահ եմ, որ այդ օրը գալու է, և ցանկանում եմ, որ այդ օրը գա հնարավորինս շուտ, 2014 թվական, Սերժ Սարգսյան։ Հիմա հարգելի պարոն Վանեցյան, երբ դուք դռնեդուռ ընկած և ասում եք, ժողովուրդ, դուրս եկեք փողոց, որպեսզի թուրքը չգա այս երկիր, դուք խափանում եք Սերժ Սարգսյանի երազանքը։ Նախագիծն առաջարկվել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներ Վահե Ղալումյանի և Վահագն Հովակիմյանի կողմից։ Վահագն Հովակիմյանը պատգամավորներին ներկայացրեց նախագծով առաջարկվող փոփոխությունները։ Երբ որ խոշորացված համայնքներում ինչ-ինչ պատճառներով համայնքի ղեկավար չի ընտրվում, այս դեպքում հնարավորություն են ձեռվում, որպեսզի համայնքի բնականոն կառավարումը շարունակելու համար վարչապետը հնարավորություն ունենա պաշտոնակատար նշանակելու, մինչև համայնքի ղեկավարը, տվյալ դեպքում խոշորացած, այսինքն համամասնական ընտրակարգով ձևավորված համայնքը, կընտրի իր համայնքի ղեկավարին։ Սրանով ըստ էության մենք հնարավորություն ենք տալիս Հայաստանի Հանրապետության վարչապետին, որպեսի իր քաղաքական կամքը իրացնելիս անկաշկանդ լինի։ Նախագծով առաջարկվում է օրենքի 102-րդ հոդվածում կատարել լրացում, որի համաձայն օրենքի 69-րդ հոդվածի 2-րդ մասով սահմանված կարգով ավագանու լիազորությունները վաղաժամկետ դատարացվելու հիմքով վարչապետի կողմից կամ այլ պատճառներով համայնքի ղեկավար չընտրվելու դեպքում օրենքի 19-րդ հոդվածի առաջին մասի 2-րդ կետով նախատեսված սահմանապակումները չեն գործելու։ Պատգամավորները նախագծի վերաբերյալ հարցեր հնչեցրեցին։ Երբ որ մենք ունենք համայնքի ղեկավար, բայց ըստ էության ավականու չաշխատելու պատճառով ամբողջ համայնքը տուժում է այդ process-ից, խոսքը վերաբերվում է Թալին համայնքին։ Ըստ էության համայնքում կան հսկայական ծրագրեր, որոնք որևէ կերպ տեղից չեն շարժվում։ Սրա հետ կապված ինչ հնարավոր լուծումներ եք դուք տեսնում, որովհետև համայնքի բնակիչները իրապես պահանջներ ունեն, խնդիրներ ունեն, որոնք պետք է լուծեն, բայց համայնքի ղեկավարը դա չի կարողանել, որովհետև ավականին չի աշխատում։ Շնորհակալություն։ Խոսքը ընդդիմադիր ավականների մասին է։ Կոչ անել նաև մեր հայրենակիցներին, որ պարտադրեն այն ավագաններին, ում իրենք ձայն են տվել, որպեսզի նրանք հաճախեն իրենց աշխատավայր, ներկալինեն նիստերին և կատարեն օրենքով իրենց վերապահված լիազորությունները և պարտավորությունները, քանի որ այդ պարտավորությունները նրանց համար սահմանվել է քաղաքացիների քվեների արդյունքում։ Եվ այստեղ ես մի բան կարող եմ ասել, անկախ քաղաքական հայացքներից, սա կարելի է համարել անպատասխանատու վերաբերմունք սեփական համայնքի, սեփական ժողովրդի
տեղի բնակիչների հանդեպ։ Նախագծի քննարկումից հարցու պատասխանից հետո կրկին պատգամավորներն անդրադարձան թալանի վերադարձման թեմային։ Ամբիոնի մոտ է Սոնա Ղազարյանը, ներկայացնում է. Ամերիկայի Միացյալ Նահանգների արդարադատության նախարարությունը սկսել է գործընթաց Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի դեմ։ Գագիկ Խաչատրյանին պատկանող առանձնատանը, որը գտնվում է Լոս Անջելեսի ամենաթանկ թաղամասերից մեկում, Հոլբի Հիլսում, և ըստ տարածած տեղեկատվության այդ առանձնատունը ձեռք է բերվել կոռուպցիոն սխեմայից ձևավորված եկամուտներով։ Անդրադառնալով տեղական ինքնակառավարման մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագծի քննարկմանը, նշենք, որ օրենքի նախագիծը առաջարկում է տեղական ինքնակառավարման մասին օրենքի 102-րդ հոդվածի 6-րդ մասով սահմանված դեպքերում համայնքի ղեկավարի պաշտոնակատար կարող է նշանակվել նաև համայնքի ավականու անդամը։ Նախագիծն առաջին ընթերցմամբ ընդունվեց, ստանալով 66 կողմ ձայն։ Հասմիկ Ֆարադյան, Արմալուր։